e cargelare na kishtu. Ասեմ, որ այսօր սովորականից մի քիչ երկար եմ խոսելու, որովհետև խոսելու մեր անցած ճանապարհի մասին, որտեղից ենք սկսել, ուր ենք հասել և դեպի ուր ենք գնում ու ինչպես. Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք այստեղ ենք մի շարք կարևոր հարցերի պատասխանելու, միասին որոշում ընդունելու ու առաջ գնալու. Այդ որոշումները պետք է ապահովեն մեր շարժման հետագա ընթացքը, զարգացումը, նպատակների վերջնական իրագործումը. Նպատակը նույնն է. Կանխել Արցախի հայաթափումը և Հայաստանի թրքացումը, չեզոքացնել Հայաստանի ինքնիշխանությանը սպառնացող վտանգները, իսկ դրան հասնելու համար նախ պետք է հեռացնել այս չարիքի իշխանությանը, ձևավորել ազգային իշխանություն, ով կկասեցնի պետականության կործանման այս ընթացքը, որը կապահովի երկրի սահմանների անձեռնամխելիությունը և տարածքային ամբողջականությունը, կհաստատի արժանապատիվ խաղաղություն, պետականությունը կվերադարձնի ժողովրդին, Հայաստանը կդարձնի արժանապատիվ և բարեկեցիկ երկիր։ Ուստի այս շարժման նպատակը և առաքելությունը սրբազանը, ու քանի դեռ վերը նշված հարցերը չեն լուծվել, այս շարժումը դադար չունի։ Բայց սկզբի համար պետք է հասկանանք, թե ինչ ունենք այս փուլում, որտեղ ենք հասել, ինչ բարձթողումներ և ձեռքբերումներ կան, որոնք են ստեղծված իրավիճակի առանձնահատկությունները։ Սիրելի հայրենակիցներ, կարևոր է նաև հասկանալ, թե այս ընթացքում ինչ է արել այս հրապարակում կանգնած յուրաքանչյուր արժանապատիվ քաղաքացի։ Ես այստեղ ուզում եմ լինել շատ բաց ու անկեղծ։ Սիրելի հայրենակիցներ, 2021 թվականի ընտրություններից հետո Հայաստանում ստեղծվել էր մի իրավիճակ, երբ երկրի գլխավոր պաշտոնը զբաղեցնող անձը երկրի թիվ մեկ անդամից ստորացնում էր Արցախը, ստորացնում էր, նվաստացնում էր Հայաստանը, նվաստացնում էր հայ մարդուն, բայց դրան չէր հետևում հանրային արձագանք։ Ավելին, նա ասում էր, որ դրա համար ժողովրդի կողմից մանդատ ունի։ Մենք ունենք մի իրավիճակ և միջազգային հանրությունը և մեր միջազգային գործընկերները կարծում էին, թե Հայաստանում վարվող քաղաքականության հանդեպ դիմադրություն չկա։ Մենք ունենք մի իրավիճակ, երբ Հայաստանից լսվում էր միայն ամոթի և պարտության ձայնը։ Եվ ինչ ունենք հիմա ու ես ընթացքում մենք միասին ինչ ձեռքբերումներ և արդյունքներ ենք գրանցել։ Ես ուզում եմ դրանց հատ-հատ անդրադառնալ, որտև դրանք շատ կարևոր են մեր պայքարի հետագայի համար։ Առաջինը, հասարակությունը մեր պայքարի արդյունքում հասարակությունը լաոն զարթնեց։ Միայն պետական կուրությամբ տառապողը կարող է սա չնկատել։ Վերջնականապես փակվեց այն հարցը, թե Արցախի և Հայաստանի անվտանգությունը հետաքրքրում է հանրության փոքր շերտերին։ Մենք այդ հարցին հստակ պատասխանեցինք։ Այս օրերին հազարավոր քաղաքացիներ դուրս եկան փողոց, եթե մինչ այդ մարդիկ հուսահատված էին, որոնք քիչ են, համախմբված չեն, ապա շարժումը համախմբեց
մեր հասարակության լայն շերտերին։ Մենք բոլորս միասին համոզվեցինք, որ մենք հզոր ուժ ենք և կարող ենք իրավիճակ փոխել։ Երկրորդ, միջազգային հանրությունը հասկացավ, որ այստեղ կա արժանապատիվ ժողովուրդ, որին չի կարելի ցանկացած լուծում և զիջում պարտադրել։ Երրորդ, ձևավորվեց ազգային գաղափարի շուրջ լայն համախմբում, հանրային տարբեր շերտերի ու շրջանակների աջակցությամբ։ Այս հրապարակը այլս գործոն է։ Չորրորդ, թե երկրի ներսում, թե արտաքին աշխարհի համար հաստվեց, որ օրվա իշխանությունը չունի մանդատ ժողովրդի կողմից երկիրը նոր զիջումների տանելու։ Հինգերորդ, ամբողջությամբ կազմակերպվեցին գործող իշխանության քաղաքական և սոցիալական հիմքերը, իշխանության միակ հենարանը ԿՊ-ի նեղ շրջանակն է և ոստիկանական բիրտ ուժը։ Վեցերորդ, հանրային խոսույթում վերջնականապես ձևավորվեցին այն առաջնահերթությունները, որոնք պետք է ընկած լինեն հայկական պետականությունների հիմքում։ Այդ օրակարգը ձևավորվեց այս հրապարակում ձեր շնորհիվ և այլևս դա հանրային օրակարգ։ Յոթերորդ, որքան էլ վարչախումբը հետ պատերազմյան ժամանակաշրջանում փորձեց հանրությանը տրամադրել նոր պարտության և աշխարհին համոզել, թե հայերը հաշտվել են տեղ ունեցածի հետ, մենք այս շարժումով ապացուցեցինք հակառակը։ Մենք ասեցինք, տեր ենք մեր երկրին, ունենք այդ կամքը, վճռականությունը և 5000-ամյա ժողովրդի ընթացքը կասեցնել հնարավոր չէ։ Ութերորդ, հայ ժողովուրդը սկսեց հաղթահարել պատերազմում ջախջախիչ պատության հետևանքները և կրկին բարձրաձայնել իր ազգային պահանջները։ 9. Գծվեց հստակ ջրբաժան։ Մեր ժողովրդի 90%-ը բացահայտ հայտարարել է, դեմ է, որպիսի Արցախը լինի Ադրբեջանի կազմում։ Սա սոցիոլոգիական հարցման պաշտոնական արդյունք է։ Շարժումը առնվազն 10-րդ ամենակարևոր կետերից մեկը։ Շարժումը այս պահին առնվազն կանխեց և խախտեց նոր կապիտուլյացիա ստորագրելու ժամանակացույցը և դրանով են պայմանավորված Նիկոլի ու Արևի վախերը։ 11. Մեր շարժումը սկսեց ոտքի հանել Արցախահայությանը, ոտքի է նաև Սփյուռքը, Հայաստան, Արցախ, Սփյուռք եռամիասնությունը վերականգնման փուլում է։ 12. Քաղաքական ճգնաժամը դրսևորված է և փաստ, որքան փորձեն այն քողարկել, սա այլևս իրականություն է, իսկ Նիկոլի հեռացման հանրային պահանջը հստակ է և աներկբա։ 13. Հայրենակիցներ, մի շատ կարևոր ձեռքբերման մասին ևս ուզում եմ խոսել, որի մասին քիչ է ասվում։ Սիրելի հայրենակիցներ, այս օրերի ընթացքում, հենց այս հրապարակում, մեր աչքի առաջ, մեր ակտիվ մասնակցությամբ, ձեր նվիրվածության և կամքի շնորհիվ ձևավորվում և բյուրեղանում է ազգային ու պետական կորիզը։
այս կորիզը դառնալու է նոր ոլակի հայկական պետականության հիմքը, այս կորիզը դառնալու է մեր պետության իմունիտետը, որը պաշտպանելու է մեզ ամեն տեսակ վարակներից և հիվանդություններից։ Սիրելի հայրենակիցներ, սրանք բոլոր այն ձեռքբերումներն են, որ մենք միասին ունեցել ենք ընդամենը 2 ամսվա ընթացքում։ Մենք կարող ենք նաև փաստել ենք, որ միասին մեծ գործ անել։ Ձեզանից յուրաքանչյուրը իր հավատով, նվիրվածության, պայքարի ոգով, ինքնազբաբերության, վճռականով, վճռականությամբ իրավիճակ փոխեց ոչ միայն Հայաստանում, այլև տարածաշրջանում, Սփյուռքի հայերի շրջանում։ Սա մեծ աշխատանք էր, որ մենք միասին արել ենք ու դեռ շարնակելու ենք և կրկնապատկելու մինչև մեր հաղթական ավարտը։ Սակայն մեր գլխավոր խնդիրը շարունակում է մնալ չլուծված։ Հայաստանը դեռևս ղեկավարում է մեր բոլորի համար գոյաբանական վտանգ ներկայացնողը։ Այս օրերի ընթացքում, սիրելի հայրենակիցներ, մենք արել ենք ամեն ինչ, որ նա վերջապես հեռանա, դրանով հնարավորություն տալով Հայաստանին ու հայ ժողովրդին ապրելու։ Ցանկացած այլ իշխանության համար եղածն արդեն բավարար կլիներ, որ նա հեռանար։ Սակայն ակնհայտ է, որ սրանց համար աթոռից թանկ բան չկա և պատրաստ են հանուն այդ աթոռի նոր այրյուն թափելու։ Սիրելի հայրենակիցներ, մենք այս ողջ ընթացքում առաջնորդվել ենք բացառապես խաղաղ ակցիաներ իրականացնելու սկզբունքով։ Մենք հայտարարել ենք, որ չեն գնալու այրունահեղության ճանապարհով։ Մենք հայտարարել ենք, որ մեր հոգին չի փառավորվում ոստիկանին մահակով հարվածելուց, այրունահեղություն կազմակերպելուց։ Եվ եթե որևէ մեկը սրա համար պետք է մեզ մեղադրի վճռականության բացակայության մեջ, ապա ես ուղիղ հայտարարում եմ. Մենք չունենք հայ սպանելու վճռականություն։ Մենք հերաշնելու ենք Նիկոլին, հերաշնելու ենք հաստատ, բայց դա անելու ենք անայրյուն։ Սիրելի հայրենակիցներ, առաջին օրվանից մենք հստակ դրել ենք մեր նպատակը և ընտրել մարտավարությունը, որը մեզ թույլ է տալու կոնկրետ ժամանակահատվածում հասնել այս նպատակին։ Ես պետք է արձանագրեմ, որ մեր պլանավորած քայլերը մենք իրականացրել ենք ամբողջությամբ։ Սակայն այս իշխանությունների բացառիկ լպրշությունը, ցինիզմը, աշխարհակահաղական իրավիճակը իրենց ազդեցություն են թողել մեր ծրագրերի վերջնարդյունքի վրա։ Ուստի մենք հիմա կանգնած ենք մարտավարության փոփոխության անհրաժեշտության առաջ։ Մեզ հարկավոր է ստեղծել նոր իրավիճակին համապատասխան մարտավարություն, որը թույլ կտա ավելի ընդլայնել շարժումը և հասնել մեր վերջնական նպատակին։ Բայց մինչև այդ շատ անկեղծորեն ուզում եմ խոսել նաև մեր բաց տոմների մասին։ Առաջինը պետք է արձանագրել, որ Նիկոլին չընդունող և մերժող մարդկանց թիվը շատ ավելի մեծ է, քան այս հրապարակում գտնվող մեր պայքարի դուրս եկած հայրենակիցները։ Մենք դեռ չենք կարողացել այդ բոլոր մարդկանց
փողոց դուրս բերել, բերել այս պայքարի հրապարակ։ Սա շատ կարևոր խնդիր է եւ մեր բաց թողումներից մեկը։ Երկրորդ, դեռ կան մարդիկ, ովքեր կարծում են, որ սա պայքար է իշխանության համար, սա պայքար է նախկինների վերադարձ համար։ Սա վկայում է, որ մենք չենք կարողացել մեր երկրին սպառնացող ամբողջական վտանգները հասցնել մեր բոլոր քաղաքացիներին։ Իհարկե պետք է նաև դիտակցենք, որ գործ ունենք պետական հսկա ռեսուրսի, օտար երկրյա ցանցերի քարոշչական մեքենաների հետ, որոնք անընդհատ խփում եւ մոլորեսնում են մեր հայրենակիցներին։ Բայց միևնույն է, պետք է կարողանանք հաղթահարել այդ արգելքը եւ մեր ողջ ժողովրդին բացատրել այն բոլոր վտանգները, որ կանգնած է յուրաքանչյուրիս առջև։ Սա եղել է մեր ամենամեծ բաստողումներից մեկը, որը պետք է մենք արագ շտկենք։ Հարգելի հայրենակիցներ, ունեցել ենք նաև կազմակերպական բնույթի դժվարություններ եւ թերություններ։ Չնայած այն հսկայական աշխատանքին, 24 ժամվա ռեժիմով կատարված հսկայական գործին, մենք կազմակերպական բնույթի թերացումներ ունեցել ենք, որոնք արդեն գույքագրված են, սա եւս պետք է առաջկա օրերին շտկենք։ Ես հատուկ անդրադարձա այդ խնդիրներին, քանի որ առաջկա մեր անելիքների մեջ նաև խոսելու ենք դրա լուծման ճանապարհների մասին։ Սիրելի հայրենակիցներ, շարժման ներուժը մեծացնելու, աշխարհագրությունը ընդլայնելու, գործիքակազմը հարստացնելու, նոր մոտեցումներ որդեգրելու, հարթակը ընդլայնելու, հստակ գործողությունների ծրագրով պայքարը շարունակելու նոր եւ կարեւոր հանգրվանի առջև ենք կանգնած։ Հետևաբար, դիմադրության շարժման ղեկավարները, մենք որոշել ենք վերափոխման ենթարկել դիմադրության շարժման կառուցվածքը եւ մարտավարությունը, միաժամանակ կապիտալիզացնելով արձանագրված այն բոլոր ձեռքբերումները, որ ունեցել ենք միասին։ Ուստի, անհրաժեշտ է, առաջին, անհրաժեշտ է ինստիտուցիոնալ բնույթ հաղորդել շարժմանը քաղաքական կազմակերպական քարոշչական աշխատանքները ավելի արդյունավետ դարձնելու համար։ Երկրորդ, շարժմանը պետք է ցանցային բնույթ հաղորդել, կյանքի կոչելով տարածքային եւ ճյուղային կառուցվածքային միավորներ։ Ինչ է սա իրենից ենթադրում։ Սա իրենից ենթադրում է, որ շարժումը այսուհետ ունենալու է ենթակառուցվածքներ, այսինքն կոմիտեներ, ոլորտային հաշնախմբեր, սրանով մենք լուծելու ենք քաղաքական, կազմակերպական, քարոշչական ուղղություններով կադրային ներուժը ընդլայնելու, նորանոր խմբեր կարող անհատներ ընդգրկելով շարժումը ավելի ընդլայնելու եւ նոր ուժ տալու հարց։ Հանգիստ, հանգիստ։ Ժորժ, հարգելի հայրենակիցներ, խնդրում եմ հանդարտություն, շարունակում ենք։ Սիրելի հայրենակիցներ, շարունակի,
Սիրելի հայրենակիցներ, հիմա շարժման առաջիկա անելիքների մասին, նախ այս հրապարակում տեղադրված վրանների մասին, գիտեմ, որ այս թեմայով հարցադրումները շատ են, կարծիքներն էլ տարբեր, բայց պարզ իրողություններ կան, որ պետք է հաշվի առնենք։ Եվ դրանցից ամենակարևորը այն է, որ ամեն բան շատ հստակ պետք է ծառայի իր նպատակին։ Սիրելի հայրենակիցներ, մենք վրանային ավանը հիմնեցինք մշտական գործող հավաքատեղ հասցե, ինչպես նաև դիմադրության առաջին օջախը ձևավորելու համար։ Մենք այդ խնդիրը լուծել ենք գիշերերեք այստեղ հերթապայցուն իրականացնող մեր գաղափարակից ընկերներին, բոլորիս համատեղ ջանքերի շնորհիվ։ Ֆրանսիայի հրապարակը այլևս դիմադրության շարժմանն է պատկանում։ Անկախ նրանից, այստեղ վրաններ կլինեն թե ոչ, և ոչ միայն Ֆրանսիայի հրապարակը, մեր ժողովուրդը արդեն նվաճել է Հայաստանի և Հայաստանի մայրաքաղաքի բազմաթիվ հրապարակներ։ Այս ողջ ընթացքում մենք ցույց ենք տվել, որ մեզ համար փակ փողոցներ գոյություն չունեն։ Այս պայդրությամբ կարող ենք վստահորեն պնդել, որ վրանային այս ավանը լիարժեք կատարել է իր գործը, որի համար շնորհակալ և երախտապարտ ենք այստեղ հերթապայցուն իրականացրած մեր բոլոր արժանապատիվ հայրենակիցներին։ Դուք նվիրյալնել եք, աննկարագրելի գործ եք արել, բայց հիմա ձեր ներուժը մեզ այլ տեղերում է պետք։ Մենք աչարկում ենք, հաշվի առնելով նաև մեր առաջկա մարտավարությունը, վաղվանից հավաքենք մեր վրանները, բայց միշտ նկատի ունենալով ցանկության և անհրաժեշտության դեպքում, եթե գտնենք այդ պահին նպատակահարմար, երկու ժամ հետո ցանկացած հրապարակում, այդ թվում նաև այս հրապարակում, մենք վերականգնենք վրանային ավան։ Մեր պայքարի ընթացքում մեր վրանային ավանը լրջագույն հարց է լուծել, բայց մեր պայքարի հետագա արդյունավետությունը վրաններով պայմանավորված չէ։ Ես գիտեմ, որ տարբեր խոսակցություններ են աճանալու, բայց կրկնում եմ, մեր հետագա պայքարի արդյունավետությունը այս պահից սկսած վրաններով պայմանավորված չէ։ Ովքեր այլ բան կասեն և կխոսեն, շատ արագ կհամոզվեն դրա հակառակի մեջ։ Շարժման անելիքները, դրանց ուղված գործնական քայլերը պետք է բխեն առաջադրված նպատակներից և խնդիրներից։ Շարժման հետագա ծավալման արդյունքում պետք է պայմաններ ստեղծել։ Առաջին, որպեսզի կանխենք կենսական զիջումներ պարտադրող կապիտուլացիոն նոր պայմանագրի ընդունումը, բացառելով առանց ժողովրդի անմիջական մասնակցության որևէ համաձայնության կայացում։ Երկրորդ, հասնենք Նիկոլի հեռացմանը հրաժարականին կամ պաշտոնակության միջոցով։ Պայքարը այս երկու ուղություններով զուգահեռ պետք է լինի, զուգահեռ և իրար փող լրացնող։ Սիրելի հայրենակիցներ, շարժման որակական, քանակական մակարդակն է, որ ի վերջո
կանխորոշելու է մեր պայքարի արդյունավետությունը։ Հետևաբար, թիրախային, հստակ, պլանավորված, քայլերով ու գործողություններով պայքարը շարնակում ենք, որոշակի փոփոխությունների ենթարկելով պայքարի և եղանակի ձևերի մեջ։ Այս առումով, մեր առաջիկա անելիքներն ու գործնական քայլերը միտված են լինելու հետևյալին։ Խնդրում եմ ուշադրություն։ Առաջին, ամեն շաբաթյա միջոցառումներ, այդ թվում փողոցային ակցիաներ, ոլորտային և թեմատիկ խնդիրների մասնագիտական քննարկումներ, պարտադիր ժամանակացույցով և գրաֆիկով ժողովրդային հանդիպումներ, շաբաթական առնվազն, նշում եմ հատուկ, նվազագույնը, հանրահավաք, երթ և փողոցային ակցիաներ։ Երկու, շարժման տարածքային և ճյուղային ստորաբաժանումների ձևավորում, այդ թվում Արցախում և Սփյուռքում։ Երրորդ, հանրության լայն շերտերի, այդ թվում գիտական, կրթական, հոգևոր, մշակութային, գյուղացիական, բիզնես շրջանակների, երիտասարդների հետ հետևողական աշխատանք։ Հինգերորդ, հստակ չափորոշիչների վրա հիմնված կադրային բանկի ձևավորում։ Հատկապես նոր սերնդից նաև Սփյուռքի մասնագիտական ներուժի ներգրավմամբ։ Վեցերորդ, մարզերում շարժման կոորդինացիոն խորհուրդների և կոմիտեների ձևավորում։ Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացությունների և միջազգային կազմակերպությունների հետ ծրագրավորված աշխատանք։ Եվ 8-րդ, ապօրինաբար ձերբակալված և կալանավորված շարժման մասնակիցների իրավունքների պաշտպանության ուղղությամբ հետևողական աշխատանք։ Սիրելի հայրենակիցներ, ամփոփելու և ավելի պարզ ասացներս ձևակերպելու համար, ինչ ենք անում, փողոցային պայքարը շարնակվում է իր ինտենսիվությամբ որոշակի փոփոխությունների ենթարկվելով, դրան զուգահեռ գիշեր-ցերեկ քայլեր ենք ձեռնարկում շարժումը ամբողջ Հայաստանում, Սփյուռքում և Արցախում ընդլայնելու ուղղությամբ։ Այս ամենին զուգահեռ, խնդրում եմ ուշադրություն, պետք է պատրաստ լինենք, որ առաջիկայում կարող են տեղի ունենալ վճռորոշ զարգացումներ և շարժումը պետք է շատ արագ և օպերատիվ արձագանքի հակազդեցություն ցուցաբերի և անմիջապես վերադառնա 24 ժամվա ռեժիմի։ Սիրելի հայրենակիցներ, միաժամանակ այս ամեն ինչով հանդերձ մեր հիմնական օրակարգը պահելով Նիկոլի հրաժարականի գլխավոր հարցը հարկ է նկատի ունենալ, որ օգոստոսի 2-ից հետո լրանում է դրա պաշտոնավարման 1 տարին և նրան աթոռից հեռացնելու մեր գործիքակազմին ավելանում է ևս 1 հնարավորություն։ Հետևաբար, երկու ուղություններով պետք է իրականացնենք նախապատրաստական լուրջ աշխատանք։ Առաջինը,
Պաշտոնանկության հիմքերի ամբողջացում, իրավական քաղաքական դրա համաժողովրդական պահանջի դրսևորում եւ երկրորդ ժողովրդի կողմից վարչապետի թեկնածուի առաջարկում ի բավարարում օրենքով սահմանված անվստահություն հայտնելու նախապայմանը։ Սիրելի արենակիցներ, խոսքը վերաբերվում էր պաշտոնանկության գործընթացին։ Այս մասին ավելի մանրամասն ու հանգամանալի դեռ խոսելու առիթ ունենք։ Այլ ընկալումներից խուսափելու համար ամփոփում եմ այս պրոցեսը Նիկոլի հերացման գործընթացը մեր գլխավոր օրակարգն է, հետագայում սրան ավելանելու է ևս մեկ գործիքակազմ, մենք ըստ իրավիճակի, ըստ նպատակահարմարության կորոշենք այս գործիքակազմից օգտվելու հնարավորության հեռանկարները։ Ժորգ երկար տվեց, բայց դեռ ասելիք կա, խնդրում եմ ևս մի քանի րոպե։ Մյուս հարցը, որ ուզում եմ առադառնալ, այս օրերին շատ է խոսվում, ովքեր են շարժման պատասխանատուները, որոշները ինչպես են կայացվում, վերջը, եթե մի բան չստացվի, ով է պատասխանատվություն կրելու։ Նախ ասեմ, որ սիրելի հայրենակիցներ, չհաջողելու որևէ տարբերակ չունենք։ Բոլոր նրան, ովքեր արդեն մեկ ամիսա մեղավոր են նշանակը, պատասխանատու են նշանակը, իրենց խորը հիասթափություն է սպասվում, թող գնան և պատրեն այդ տեքստերը, որովհետև այս շարժումը չհաջողելու տարբերակ չունի։ Երկրորդը, առաջին օրվանից այս հարթակից շատ հստակ և ուղիղ ասել ենք, մենք այս շարժման և զինվորն ենք, և առաջամարտիկը, և այս շարժման համար կրում ենք ամբողջական պատասխանատվություն։ Հետևաբար, պատասխանատվության հասցեն շատ հստակ է, ես և իմ ընկերները, տվյալ դեպքում ասում եմ ես, այս շարժման ելքի համար և քաղաքական և անձնական պատասխանատվություն ունենք և այդ պատասխանատվությունը տանելու ենք պատվով ու մինչև վերջ։ Հաղթանակը բոլորինս է, հաղթանակ այս հրապարակում գտնվող յուրաքանչյուրինն է, բայց պատասխանատվության հասց է, այլևս չփնտրեք, անունն էլ գիտեք, ազգանունն էլ, ու մենք մտել ենք այդ պատասխանատվության տակ, ու հենց այդ պատասխանատվությունն է մեզ բերել այս հրապարակ։ Իմ համար ավելի մեծ պատասխանատվություն, քան այս հրապարակում գտնվող հերոս կորցրած ծնողների աչքերին նայել և այս պայքարը առաջ մղել, գոյություն չունի։ Իմ համար այս հրապարակից ամեն անգամ նայել 80 ամյա Գուրգեն Մելիքյանի, պրոֆեսոր Մելիքյանի աչքերի ելույթ ունենալ, դրանից էկոն պատասխանատվություն չկա։ Այն Մելիքյանի, որը նաև այս պայքարի խորհրդանիշն է, իր թոռների տարիքի երիտասարդների հետ
դուրս է եկել, մասնակցում է անհնազանդության ակցիաներին։ Դրանից այն կողմ պատասխանատվություն չկա, այս երիտասարդների աչքերին նայելով, ու վերջին հաշվով հայրենիքի նկատմամբ պատասխանատվությունը։ Հետևաբար, այլևս պատասխանատվության դաս որևէ մեկը մեզ չտա։ Այդ պատասխանատվությունն է մեզ բերել այս հրապարակ, ու դա տանելու ենք մինչև վերջ ու պատվով։ Սիրելի ժողովուրդ, ուզում եմ խոսել նաև մեր բանտարկված ընկերների մասին։ Մենք իրենց տեր ենք, իրենց կողքին ենք, բայց իրենք մի ուղերձ անընդհատ ունեն մեզ, պայքարը տանել մինչև վերջ։ Իրենք այսօր շատ ավելի ազատ են, քան խորհրդարանում նստած ոչ ուսապարկեր, կառավարությունում գտնվող որոշ նախարարներ։ Իրենք այսօր շատ ազատ են, քան ճաղերը փակող դատավորներն ու քննիչները, որոնք պատասխան են տալու։ Վստահ եղեք, մենք մեր ընկերների կողքին ենք ու իրենք շուտով միանալու են մեզ։ Դիմում եմ նաև բոլոր նրանց, ովքեր տարբեր պատճառներով դեռես հրապարակում չեն, բայց սկսում են մեր օրակարգը։ Նորից եմ դիմում, միացեք ժողովրդի, միացեք այս պայքարին, եթե ոչ, ինքներդ ավելի լավ կազմակերպեք, ավելի լավ արեք ու իմացեք ձեր կողքին ենք, ձեզ աջակցելու ենք։ Ով որ գմ է դեպի առանց Նիկոլ Հայաստան կարգախոսով, ով որ դեմ է Արցախի հայաթափմանը, ով որ դեմ է Հայաստանի թրկացմանը, ով որ ուզում է ունենանք ինքնիշխանություն, ինքը իր բնական դաշտակիցն է, մենք իրեն օգնելու ենք, աջակցելու ենք։ Սիրելի հայրենակիցներ, ես փորձեցի ներկայացնել վերանցած ճանապարհը, նկարագրել ուր ենք հասել, խոսեցի այն մասին, որ վերափոխում ենք շարժման կառուցվածքը, մարտավարությունը, որը մեզ հնարավորություն է տալու միայն շարժմանը նոր թափ և լիցք հաղորդելու։ Խոսեցի քաղաքական իրավիճակի և մեր անելիքների մասին։ Ինչ որ ես ասել եմ, այս ամեն ինչի տակ կան արդեն ծրագրեր ու որոշները պատրաստման մեջ ենք։ Վստահ եղեք, մեր շարժումը նաև լույսերի պայքարը, այն լույսերը, որ մենք ես երկու ամսվա ընթացքում միասին բարձրացրել ենք, այդ լույսերով մենք երկիրը դուրս ենք բերելու այս խավարից և գնալու ենք մինչև վերջ, մինչև հաղթական ավարտ։ Այժմ երկու հայտարարությամ ևս և առաջարկելու եմ ինչպես միշտ երթանք։ Նախ, ամսի 18-ին, ժամը 19:30, այս հրապարակում հրավիրում ենք համապետական հանրահավաք։ Այս հանրահավաքին բացառապես խոսելու ենք, թե ինչպիսի Հայաստան ենք մենք պատկերացնում, բոլոր ուղություններով ներկայացնելու ենք մեր պատկերացումները շատ ավելի մանրամասնությամբ, բովանդակային, այն ձեր բոլոր հարցերը, որ նաև այս ընթացքում հնչել են, այդ օրը կունենաք նաև այդ հարցերի պատասխանը։ Իսկ 5-7 օրը 19:30 կրկին ունենալու ենք իրազեկման երթ, երթը սկսվելու է Արաբկիրի եկեղեցու մոտից, հասցենք կհապարակենք։ Մինչ այդ, սիրելի հայրենակիցներ, մի հատ խնդրում եմ բռուսները բարձր, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ։
միատ նորից, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, Ժորջան, ձեր ծավը տատանը, գնալու ենք մինչև վերջ, այս պայքարը անկասելի է, հաղթանակը անխուսափելի, այժմ, հերթական անգամ մեր երթը, գնում ենք կրկին ուժ հավաքենք, լույսերը վառենք, ամրապնդվենք ու մեր պայքարի խորհրդանիշը նաև ցուցադրենք, երթը այս անգամ լինելու է Սարյան պողոտայով, այնուհետև Խորենացի պրոսպեկտով վերադառնալու ենք, հրապարակ և ամփոփենք.